Ժամը 16-ի թողարկմամբ ազատության եթերում լրատվական կենտրոնն է, բարևձեզ։ Նախ իրավիճակը Սյունիքում նոր սահմանագծումը տեղացիներին մտահոգել է հիմնական ավտոճանապարհի մի հատվածը հիմա սահման է դառնում, սյունեցիները փողոց են դուրս եկել պահանջելով ապահովել իրենց անվտանգությունը, մարզում է նաև պաշտպանության նախարարը։ Երևանից հնչում են հավաստիացումներ, որ այդտեղ ռուս սահմանապահներ են տեղակայվելու։ Սյունեցիներն առավոտից փակ են պահում Կապան Գորիս ճանապարհահատվածը։ Սյունիքի բոլոր խոշորացված համայնքներն այժմ դարձել են սահմանամերձ, իսկ Գորիս-Կապան ճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածն ուղղակի մխրճվում է Ադրբեջանին տրվող տարածքում։ Մարդիկ անվտանգության երաշխիք են ուզում։ Այս մայողին հայտնում են այս վտանգի տակ։ Երաշխավորված չի լինելու, մենք ինչի մանանք, թե այնտեղի ցնապերով չեն խփելու։ Հետո ասեն, ու այ դե կներեք պատահական էր կամ չգիտեմ։ Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանն ասաց, քիչ անց պատրաստվում է հանդիպել բողոքող սյունեցիների հետ։ Նրա խոսքով սահմանի ճշտումն այո անվտանգության խնդիր ստեղծելու է, բայց վստահ էր, լուծվող խնդիր է։ Այդ նու քարտեզով էր գնում են, տարբեր հատվածներ ա, որ ասենք 21 կիլոմետրը մտնում ա իր տարածքները, իր ճանապարհն ա դառնում, նորից հատում ենք, նորից մտնում ենք, նորից հատում ենք։ Այսպես բաներ կա, էլի շեղվում ա, մխրճված է, էլի մխրճված է։ Սյունիքում է պաշտպանության նախարար Վաղ Արշակ Հարությունյանը, հետևելու մարտական հենակետերի կառուցման աշխատանքներին։ Պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, Սյունիքի սահմանի որոշ հատվածներում կտեղակայվեն ռուս սահմանապահներ։ Սյունիքի մարզպետը վստահ է, որ հայ եւ ռուս սահմանապահ ուժերը կապահովեն անվտանգ երթևեկություն։ Սահմանապահ զորքերը հիմա իրանց պոստերը լրիվ դնում են մեր սահմանապահ զորքերը ռուսների հետ համատեղ համագործակցելով։ Հայ-ադրբեջանական Սահմանը զգայուն փոփոխությունների է ենթարկվում Եռակողմ հայտարարությունից հետո։ Սյունիքում մի շարք համայնքներ տարածքներ են կորցնում, շուրնուղ յուղի տների մի մասն անցնում է Ադրբեջանին։ Արավուսի հողերը նույնպես Որոտան գյուղից 1 մետր այն կողմ սահման է։ Երեք ազատությանը տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանն ասել էր, սահմանները ճշգրտվում են խորհրդային եւ իրավական ուժ ունեցող քարտեզներով։ Այդ սահմանները ճշգրտում են խորհրդային ժամանակներում գոյություն ունեցած եւ այդ ժամանակներից գոյություն ունեցող քարտեզների հիման վրա, իսկ GPS սարքերը օգտագործվում են քարտեզի վրա նշված կոորդինատները ճշգրիտ տեղանշելու համար։ Երեք ազատության հետ զրույցում Նիկոլ Փաշինյանը իր հրաժարականի ընդդիմադիրների պահանջը որակում է ռելիտաների բունդ փոքր խմբի իշխանապողության ծրագիր, փոխարեն ըստ էության չբացառելով արտահերտ ընտրությունների հնարավորությունը։ Հանրահավաք անող ուժերը մինչդեռ իշխանություն են պահանջում, խոստանալով, որ հետո իրենք կանցկացնեն ընտրություններ։ Այս օրերին մայրաքաղաքի փողոցներում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով բողոքի ակցիաներ իրականացնող 17 քաղաքական ուժերից մեկի ԲՀԿ-ի ներկայացուցիչ Նաիրա Զոհրաբյանն արձագանքելով վարչապետի 3 ազատությանը տված հարցազրույցում արված հարցադրմանը, թե ինչու ընդդիմադիրներն արտահերտ խորհրդարանական ընտրություններ չեն պահանջում, երբ չկա որևէ փաստ, որ ինքն ընտրությունները կեղծել, ասում է. Փաշինյանը ընտրություն չի կեղծել, այո, բայց Նիկոլ Փաշինյանը հանձնել է Արցախը, Նիկոլ Փաշինյանը վաճառել է Արցախը, Նիկոլ Փաշինյանը հանձնել է Թուրքին, Նիկոլ Փաշինյանը անձնապես մեղավոր է 5000 եւ ավելի երեխաների մահվան համար, Նիկոլ Փաշինյանը մեղավոր է 10000 եւ ավելի խեղված, հաշմված երեխաների համար, Նիկոլ Փաշինյանը թող դադարեցնի իր դեմագոգիան։ Փաշինյանի հրաժարականի պահանջով ցույցերին չմասնակցող այլ քաղաքական ուժերն էլ առաջին հերթին խոսում են արտահերտ ընտրությունների անդրաժեշտության մասին։ Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը շեշտում է, իշխանություն ձևավորելու մեկ տարբերակ կա՝ ընտրությունները։ Հենց արտահերտ ընտրությունների մասին ենք խոսում, մենք ասում ենք, որ պետք է նա գնա, պետք է հրաժարական տա, անհապա, եւ լինեն արտահերտ ընտրությունները։ Իշխանության ձևավորման մի ձև կա ընտրությունների միջոցով։ Զուրաբյանն ընդգծում է, ընտրությունների միջոցով գործունակ իշխանություն պետք է ձևավորվի։ Ընտրությունների անցկացման ժամկետի վերաբերյալ հայ ազգային կոնգրեսն առայժմ քննարկումներ չի անցկացրել։ Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մամնի անդամ Սուրեն Սահակյանը համաձայն է, որ Փաշինյանի ղեկավարման օրոք ընտրություններ չեն կեղծվել։ Ուրիշ բան, որ արդար չի եղել ընտրությունը, որովհետև այդ պայմաններում արդար ընտրություն դժվար թելն էր, բայց ամեն դեպքում այն կեղծիքները, որ եղել են նախկինում, չեն եղել, եւ դա բոլորն են ըստ էության ընդունել։
Սուրեն Սահակյանի կարծիքով արտահերտ ընտրություններ պետք է անցկացվեն, սակայն ոչ հիմա։ Վարչապետ Փաշինյանը հարցազրույցի ընթացքում նաև ընդգծում է, որ այս շրջանում փողոցային պայքարի դուրս եկած ուժերը նախկինում ընտրություններ են կեղծել։ Վարչապետի խոսքով խնդիրն իր հրաժարական տալ չտալը չէ, այլ այն կկործնի ժողովուրդն իշխանություն ձևավորողի կարգավիճակը, թե ոչ։ Ես չեմ կարող թույլ տալ, որ ժողովուրդը կործնի իշխանություն ձևավորողի և իշխանության տիրոջ իր կարգավիճակը։ Հարցին կողմ է, որ ընտրություններ անցկացվեն, Փաշինյանի կառավարման օրոք Սահակյանը պատասխանում է. Եթե ընտրությունը նախկին համակարգի և ներկա համակարգի մասին է, քաղաքական համակարգի է, ապա ես կնախնդրեմ ես ներկա։ Պատերազմից հետո արցախցիների դեռ կեսն է վերադարձել զգալի մի մաս, ամենայն հավանականությամբ ձմեռն այստեղ կանցկացնի, քանի որ կամ վերադառնալու տեղ չունի, կամ էլ անվտանգ չի զգում ադրբեջանցիները մոտ են իրենց բնակավայրերին։ Գործադիրն այսօր սոցիալական որոշ փաթեթներ հաստատեց այս մարդկանց համար։ Կառավարությունն այսօրվա նիստում հաստատեց Արցախից տեղահանված ու փաստացի Հայաստանում ապրող առանց աշխատանքի մնացած քաղաքացիների աջակցության ծրագիր։ Ըստ այդ ծրագրի գործազուրկ արցախցիները մինչև 3 ամիս ժամկետով գործատուների մոտ որոշակի աշխատանքի կանցնեն եւ 100 000 դրամ աշխատավարձ կստանան։ Ծրագրի շահառու կարող են դառնալ այն արցախցիները, որոնց բնակավայրն այժմ հակառակորդի ենթակայության տակ է։ Իսկ հա այդ քաղաքացիների աշխատանքային փորձի ձեռքբերման գործընթացը կազմակերպողը, այսինքն գործատուն 34 000 դրամ աջակցություն կստանա։ Ծրագիրը կառավարությունում ներկայացրեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյանը։ Նմանատիպ նաեւ հաջորդ հարցը, այս ծրագրերը իրենց բնույթով կարճաժամկետ են, այսինքն չեն խրախուսում աշխատանքը, քանի որ նաեւ իմ Արցախ կատարած այսի շրջանակներում մեր գործընկերների հետ քննարկել ենք եւ առաջիկայում Արցախում են նախատեսված ավելի երկարաժամկետ աշխատանքի խրախուսման միջոցառումներ, որը հնարավորություն կտա Արցախի քաղաքացիներին ապահովել կայուն եկամուտ։ Այսօր հաստատված երկրորդ ծրագրով էլ աջակցությունը տրամադրվելու 44 օր ընթացած պատերազմի հետևանքով վնասվածք կամ խեղում ստացած զինծառայողներին։ Դրա համար շահառուները պետք է դիմեն զինծառայողների ապահովագրության հիմնադրամ։ Առաջարկվող միջոցառումը ենթադրում է, որ որոշ հիվանդությունների գծով, որոշ վնասվածքների գծով, որ ակնհայտ է, որ այդ քաղաքացիները առաջիկայում ստանալու են հաշվանդամության խումբ, մինչև հաշվանդամության խմբի ստացումը դրանք հնարավորություն են ունենում հիմնադրամի կողմից ստանալ աջակցություն առավելագույնը 6 ամիս ժամկետով։ Այս պահին հիմնադրամը նման գործառույթ ունի, յուրաքանչյուր ամիս իրականացնում է աջակցության տրամադրում 100 000 դրամի չափով, համաձայն միջոցառման առաջարկվում է այդ գումարը ավելացնել ևս 200 000 դրամով պետ բյուջեի միջոցներով, և միջև 6 ամիս ժամկետով այդ քաղաքացիները հնարավորություն կունենան ստանալ 300 000 դրամ աջակցություն, մինչև հիմնադրամի հիմնական շահառու դառնալ։ Երրորդ օրն է անորոշ Խծաբերդի հատվածում անհետ կորած 73 մարդու ճակատագիր, ադրբեջանական լրատվամիջոցները ավելի մեծ թվեր են հաղորդել, ցուցադրել գերեվարման կադրեր։ Հայաստանում, մասնավորապես Շիրակի մարզում, հարազատները նրանց ճանաչել են։ Կառավարության այսօրվա նիստում փոխվարչապետ Տիգրան Ավինյանն անդրադարձավ Հադրութի շրջանի Խծաբերդի մարտական դիրքերից գերինգած զինվորականներին։ Նշեց, որ գերեվարվածների տվյալներն է ճշտվում ադրբեջանական կողմի հետ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի մակարդակով բանակցություններ են ընթանում։ Գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը այսօր գտնվում է Արցախում այս եւ այլ հարցերի կապակցությամբ տեղում լուծումները հասկանալու և քննարկումներ իրականացնելու, այս հարցի շուրջ էլ տեղ են ունենում խոսակցություններ ադրբեջանական կողմի հետ, և մոտակա ժամանակներս ակնկալում ենք հանգուցալուծում։ Արցախի պաշտպանության նախարարությունը երեկ տեղեկացրել էր, որ դեռևս անհայտ պայմաններում կորել է կապը Հադրութի հին թաղեր ու Խծաբերդ գյուղերի ուղղությամբ տեղակայված Արցախի պաշտպանության բանակի մի քանի մարտական դիրքերի անձնակազմի հետ։ Ավելի ուշ հաղորդվեց, որ Խծաբերդ հին թաղեր հատվածում դեռևս շարունակում է անհայտ մնալ 73 մարդու ճակատագիր։ Խծաբերդում գերի ընկած զինվորականները հիմնականում Շիրակի մարզի տարբեր համայնքներից են։ Գերեվարվածների հարազատները երեք ճանապարհներ էին փակել իշխանություններից բացատրություն պահանջելով, թե ինչու են իրենց երեխաները Եռակողմ պայմանագրի կնքումից 1 ամիս անց գերի ընկնում։ Ըստ ազատանցիների, իրենց գյուղից գերեվարվածները 6-ն են, նրանց ծնողների մի մասը մեկնել է Արցախ։ Ազատանի համայնքապետ Վարդանի Գիտիկյանն ասում է, մշտական կապի մեջ է Արցախում գտնվող հարազատների հետ։
Ազատությանը փոխանցեց, որ ծնողներից երկուսին հնարավորություն է տրվել անմիջական մասնակցություն ունենալ բանակցային գործընթացին։ Իրենք նաև հնարավորություն են տվել ծնողներից երկուսին մասնակցել բանակցություններին Ղարաբաղի ղեկավարության և ռուսական պապաների ղեկավարի հետ։ Ռուսական կողմին Ադրբեջանը ներկայացրել է, որ իրանք հայկական կողմը զինված մտել են ադրբեջանական տարածք և դա ներկայացնում են պատժելի է, դա պետք է քրեական գործառույթել, պատասխանատվության ենթարկել։ Սակայն չգիտեմ, ռուսական կողմը ժամանակ է պահանջել, որ կարողանան երեք օր ժամանակ է պահանջվել, որպեսզի կարողանան վերջնական համաձայնություն կան բանակցությունների մեջ մտնելով կարողանան մեր գերեվարվածներին և շրջապակման մեջ կնվող զորքին հետ վերադարձնեն Հայաստան։ Ծնողներից են երեկօրյա ժամկետ։ Ծնողներին չեն ուզել ադրբեջանցիների հետ երբե պայմանավորվածությունը, այս ծնողների ներկայությամբ, որ ադրբեջանցիները երեք օր, ասենք, մեր գերեվարվածներին և զինծառայողներին, ասենք, անվտանգությունը հավաքվեն, և երեկօրյա ժամկետում երեկօրից հետո կարողանան հետ վերադարձնել հայկական կողմին։ Ըստ համայնքապետի, զուգահեռ նաև տեղի միջազգային կառույցներում են փորձում հարցը բարձրաձայնել ու տվյալներ փոխանցել գերեվարվածների մասին, որ հնարավորություն լինի արագ լուծում գտնել։ Մենք էլ փորձում ենք տեղի կառույցների հետ ինչ-որ բաներ անել, փորձել հասկանալ նաև այլ եվրոպական կառույցներ կամ բանխառներ և ազգային ժողովի և մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ մենք էլ այդպես կարողանանք օգնել, օժանդակել, որպեսզի կարողանանք հարցը լուծել դրական իմաստով։ Շիրակի մարզպետն էլ այս պահին հանդիպումներ է ունենում Կարմիր Խաչի և Պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ։ Երեկոյան ժամը 7-ին հարազատները կրկին հավաքվելու են մարզպետարանում, լսելու թե գերի ընկած իրենց երեխաների հարցով ինչ քայլեր են իրականացվում։ Եվ տեսաշարով օրվա միջազգային լուրերը։ ԱՄՆ-ի կոնգրեսում շատ մոտ են կորոնավիրուսի պատճառած վնասները մեղմելու նպատակով ամերիկացիներին կրկին ֆինանսական օգնություն տրամադրելու նոր օրինագծի ընդունմանը։ 900 միլիարդ դոլար կազմող փաթեթը նախատեսում է քաղաքացիներին տրամադրել 600-ից 700 դոլար, ինչպես նաև մեծացնել գործազրկության նպաստները։ Սենատում դեմոկրատների առաջնորդ Չակ Շումերն ասել է, որ երեք միջևույժ երեկո երկար և արդյունավետ քննարկումներ են անցկացրել։ Yesterday we had two very long and very productive meetings. Our final discussion stretched late into the evening. And as we race the clock to reach a final accord before the end of the year, we are close to an agreement. Դեռ համաձայնություն չկա, բայց մենք շատ մոտ ենք, ասել է նա, հույս հայտնելով, որ միջև տարեվերջ կհասնեն վերջնական համաձայնության։ Սենատում հանրապետականների մեծամասնության ղեկավար Միչ Մքոնելը նույնպես ասել է, թե երկու կողմերը նշանակալից առաջընթաց են արձանագրել համաձայնություն ձեռք բերելու ուղղությամբ։ We made major headway toward hammering out a targeted pandemic relief package that would be able to pass both chambers with bipartisan majorities. Մոլդովայի գյուղատնտեսները խորհրդարանի մոտ բողոքի ակցիային եկել տրակտորով։ Նրանք իշխանություններից պահանջում են հրաժարվել գյուղատնտեսական ապրանքների վրա ավելացված արժեքի հարկը բարձրացնելու նախաձեռնությունից։ Գալիք տարի նախատեսվում է այդ հարկը 8%-ից բարձրացնել 12%-ի։ Ֆերմերները նաև փոխհատուցում են պահանջում անցած ամռանը երաշտից կրած վնասների դիմաց։ Ոստիկանները փակել էին խորհրդարանի մուտքը, տեղի ունեցած բախումների հետևանքով 4 ոստիկան է տուժել։ Տեղական լրատվամիջոցները հաղորդում են, որ իշխանությունները մտադիր են գյուղատնտեսական ապրանքների ավելացված արժեքի հարկը բարձրացնել մինչև հունիսի 1-ը։ Ֆերմերները հայտարարում են, թե մինչև վերջ կանգնելու են դա թույլ չտալու համար։
Չինական լուսնագնացը լուսնի մակերևույթից բեկորները բերել երկիր։ Անցած գիշերը Չանյե 5 տիեզերական կայանից բեկորներով լի 300 կիլոգրամանոց կապսուլա անջատվել եւ վայրեջք է կատարել Չինաստանի հյուսիսում։ Չինաստանը ԱՄՆ-ից եւ նախկին միությունից հետո դարձավ երրորդ երկիրը, որը լուսնի մակերևույթից նմուշները բերել երկիր, իսկ նման գործողություն վերջին 44 տարվա մեջ իրականացվեց առաջին անգամ։ Այսքանը լրատվությամբ կհանդիպենք ժամը 18:00-ին։